Ազատության հրապարակում այսօր Հայազգային կոնգրեսի հանրահավաքը սկսվեց անկեղծ խոստովանությամբ. Մենք կարոտել ենք ձեր աչքերին փայլը, ձեր զրնգույն աջակցությունը։ Անդրադառնալով մայիսի 5-ի Երևանի ավականո ընտրություններին, Արամ Մանուկյանը նշեց, որ դրանք ամենևին էլ տեղական չեն, ավականո ընտրություններ չեն։ Այս ընտրությունները ավելին են, քան սովորական ընտրությունները, որովհետև Երևանում է լուծվելու Հայաստանի իշխանության խնդիրը, որովհետև Երևանում է կենտրոնացված Հայաստանի բոլոր բնակավարների 50-60-70%-ից ավելին։ Ավականո տեխնացու Վլադիմիր Կարապետյանը Ազատության հրապարակում հավաքվածների հետ կիսվեց իր տպավորություններով։ Հանրապետականը ձայն չունի Երևանում։ Գիտակից, ինքնաբավ, մտածող եւ ինքնուրույն ընտրողը չի կարող ձայն տալ մեկին, ով հայերեն նորմալ խոսալ չգիտի։ Ունի միջին կարողություններ, բայց մեծ ագահություն։ Երևանի նախկին քաղաքապետ հակավականու ցուցակը գլխավորող Վահագն Խաչատրյանը վստահեցրեց, թե հնարավոր է արմատական փոփոխությունների իրականացումը։ Հաղթելով Երևանում մենք ճանապարհ կբացենք Հայաստանի ամբողջ իշխանությունը շատ կարճ ժամանակում իր տիրոջը ժողովրդին վերադարձնելու համար։ Ելույթ ունեցավ նաև Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Թեև Հայազգային կոնգրեսի հիմնադիր համագումարում ես իմ կողմնակիցներին կոչ եի արել չանձնավորել նախընտրական քարոշչությունը, սակայն վերջինիս ներկայացրած եկամուտների ու ունեցվածքի հայտարարագիրը այնքան սպառիչ է բնութագրում նրա բարոյական կերպարը, որ թե կուսակիցներիս, թե նաև ինձ համար անհնար է դարձնում հետևել այդ կոչին։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սևակ Մեսրոպյան, IPF։